հասարակության մեջ իրոք եղել է տրանսֆորմացիա, բայց վատ առումով տրանսֆորմացիա, որտեղ մենք Արցախյան առաջին պատերազմը հաղթել ենք Խորհրդային Հայաստանի պետական կառավարման համակարգով, պարտվել ենք երկրորդ Արցախյանը անկախ Հայաստանի կառավարման համակարգով, ցավոք սրտի։ Այսինքն մենք կառավարման համակարգը ամբողջությամբ փոխելու խնդիր ունենք, որտեղ ես ինքս այդ թվերին եղել եմ Իջևանում, ես առաջի պատերազմի ժամանակ այնտեղ էին բնակվում, ես հիշում եմ, որ Իջևանի բոլոր խոշոր արդյունաբերական ձեռնարկությունները գումար էին հատկացնում զենք գնելու համար, բայց դժվար էր պատկերացնել, որ այդ գումարը կարող էր ուղղվել պետական չինովնիկներին պարգևավճար տալու, այլ ոչ թե զենք գնելու համար, ինչի մենք ականատես եղանք 44 օրով, այսինքն մենք ունենք լրջագույն խնդիր վերաիմաստավորելու նաև մեր առաջնահերթությունները, թե որն է լինելու ապագա Հայաստանի առաջնահերթությունը, եւ այստեղ իրոք մեծ նշանակություն է ունենալու կրթությունը, նախ եւ առաջ կրթությունը։ Եթե մենք օրենքով վերել ենք, որոշում ենք կայացրել, օրենք ենք ընդունել, որ ազգային ժողովի պատգամավորը կարող է եւ չունենալ բարձրագույն կրթություն, մենք որևիցե մեկից նեղանալու իրավունք չունենք։ Եվ որ ազգային ժողովի պատգամավորը ունենում է շատ ցածր կրթական ցենզ, հնարավոր չի ցածր կրթական ցենզ ունեցող պատգամավորից սպասել բարձրաժեք այսպես օրենքների ընդունում, որը որ կտանի Հայաստանը դեպի զարգացում։ Հիմա երկու բառ ձեր թույլտվությամբ արտաքին քաղաքականության առաջնահերթությունների հետ կապված, ես կարծում եմ Հայաստանի այս իրավիճակում Հայաստանի հնարավորությունը դուրս գալու այս վիճակից եւ նաեւ ինչ որ չափով փորձել կարգավորելու Արցախի խնդիրը, դա երեք գումարած երեք ձևաչափն է։ Այսինքն մեր խնդիրները մենք պետք է լուծենք մեր տարածաշրջանի շրջանակներում։ Եվ երբ որ մենք ականատես կլինենք նոր Անդրկովկասյան ֆեդերացիայի ստեղծման, իսկ ես հավատացած եմ, որ ուկրաինական ճգնաժամի ավարտից հետո այդ ուղղությամբ քայլերը ձեռնարկվելու են, եւ արդեն Վրաստանը, որը երկու տարի առաջ ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ չի միանա հակառուսական սանկցիաների, որ առաջ է քաշում արևմուտքը, եւ լինելով արևմտյան արժեքների առաջնամարտիկ տարածաշրջանում, չի ստանա Եվրոմիության անդամության անգամ թեկնածուի կարգավիճակ, այս պարագայում ես կարծում եմ պատմությունը ըստ էության կրկնվելու առանձնահատկություն ունի, եւ ինչպես ժամանակին Քեմալի ջանքերով Ադրբեջանը մտավ Խորհրդային Միության գազի մեջ, դառնալով Խորհրդային Ադրբեջան, եւ հայ-թուրքական հարաբերությունների իմ խորին համոզմամբ կարգավորման բանալին ոչ թե գտնվում է Եվրոպայում, այլ գտնվում է Մոսկվայում, որտեղ եթե մենք գնում ենք հայ-թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման, ապա դա մենք պետք է անենք առաջին հերթին Ռուսաստանի միջնորդությամբ, հաշվի առնելով Ռուսաստանի Դաշնության ղեկավարի եւ Թուրքիայի նախագահի մարդկային հարաբերությունները, որոնք այսօր կան։ Եվ շատ զարմանալիորեն ստացվում է այնպես, որ մեր հասարակությունը այնքան չի վստահում մեր ռազմաքաղաքական դաշնակցին, որպեսզի վստահի ոչ ռազմաքաղաքական դաշնակիցներին։ Այսինքն Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի խոստումները, որոնք տրվում են հասարակությանը, շատ պարզ ձևով իրականությունը ցույց տվեց Բլինկենի, Արադ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտգործնախարարի հանդիպման ժամանակ, երբ որ Բլինկենը ըստ էության ասեց այն, ինչ որ չասեց այստեղ Նենսի Պելոսի, որ կողմերը պետք է հետ քաշեն իրենց զորքերը սահմանից։ Սա նոնսենս է, որովհետեւ ագրեսիայի ենթարկված երկիրը չի կարող իր զորքը իր տարածքից հետ քաշել։ Ես կարծում եմ, սա է պետք իմանալ Միացյալ Նահանգների ռեալ քաղաքականության, կամ ինչպես իրենք են ասում, ռեալ պոլիտիկի մասին, որ Միացյալ Նահանգները իրականացնում է տարածաշրջանում։ Իսկ թե ինչու է պետք Միացյալ Նահանգներին այդպես արագ ափալ-թափալ խաղաղության պայմանագրի ստորագրում, շատ պարզ է, որովհետև Ուկրաինայում խափանվել է տարածքի ուղիները, որոնք օգտագործում է համաշխարհային տնտեսության համար, նրանց պետք է շատ արագ ստորագրել խաղաղության պայմանագիր, Հայաստանը եւ Ադրբեջանը միջև ինչ գնով է դա կլինի, որպեսզի Հայաստանով եւ Ադրբեջանով ապահովի երկրորդական տարածքի ուղիների մուտքը դեպի Եվրոպական Միություն եւ Արևմտյան Աշխարհ։ Սա է ընդհանուր խնդիրը, դրա համար Եվրոպա եւ ամբողջ աշխարհը արևմուտքը այսպես լուրջ շահագրգռված, որպեսզի մենք Ադրբեջանից ստորագրենք խաղաղության պայմանագիր,
բայց մենք մի բան մոռանում ենք. Ռուսաստանի դաշնությունը ևս կողմ լինելով խաղաղության պայմանագրի ստորագրմանը, տարվա սկզբին իր արտաքին գործերի նախարարի Բերյանով ասաց. Խաղաղության պայմանագիրը չպետք է վերաբերվի Ղարաբաղյան տարածաշրջանին. Սա ասել է Ռուսաստանի դաշնության նախարար, արտաքին գործերի նախարար Լավրով, այսինքն Արցախի խնդիրը մենք հետո ենք քննարկել։ Եվ դա որևիցե կապ չունի խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Այսքան շնորհակալություն։